մի հատ նյութ կար շատ կարևոր, որ ներելու չներելու խնդիրը կար։ Նորից նույն թեմայի մեջ կարծես գնաց այդ սիրո թեմայի մեջ վերջում, եւ երկուսն էլ անավարտ մնացին։ Թե ով է հայրենասերը, ինչ իրավունք ունի, կարծում եմ իրարից հեռու նյութեր չեն, որովհետեւ հայրենասերը պետք է կարողանա բարձր խառնվածքով, բարձր հոգևոր արժեքներով անպայման օժտված լինի, որ կարողանա ապրի որպես հայրենասեր, որովհետև ամեն մարդ բացի հայրենասեր լինելը, մենք, որովհետև հայրենասիրությունը կապում ենք տարածքի հետ, բայց ինչ անեն նրանք, ովքեր այդ տարածքում իրենց հայրենիքի մեջ չեն ապրում, ուրեմն նրանք հայրենասեր չեն, ուրեմն այստեղից ենթադրություն, որ եթե Վիլյամ Սարյանի կամ Արշիլ Գորկու կամ շատ մեր, ասենք, մեծ արվեստագետների մեծատարով մարդիկ, եթե Շարլ Ազնաուրի եւ այլ տարբեր մարդիկ, եթե ապրել են Հայաստանից դուրս, դա չի նշանակել, որ նրանք հայրենասեր չեն։ Եվ ինչպես Վարուժ Սևակն է ասում, ատեմ թե խղճամային տարագրին, որ միշտ ապրում է իր հայրենիքում, այսինքն հայրենիքում ապրող տարագիր էլ կարող է լինել, չէ՞։ Այո, բայց կարելի է հայրենիքից դուրս ապրել եւ հայրենիքի ցավերով ապրել, եւ կարելի է հայրենիքի մեջ լինել եւ հայրենիքը ցավի բերել։ Այնտեղ ցավերով ապրել, այնտեղ ցավի բերել։ Այո։ Ուրեմն տարա միտքս որն էր, որ նախաբանս, որ հայրենասիրությունը տարածքի հետ չի կապված։ Քանի որ ես օրինակ ունեմ, հանկարծ այդպես մտքիս մեջ եկավ օրինակը, երբ որ տիեզերագնացները կամ օթաչուները, որ թռնում են մոլորակից դուրս, դուրս են գալիս շերտերից, նրանց հայրենիքը մոլորակն է, չէ՞ դառնում։ Այդքան արդեն հավաքական իմաստով, այո։ Որտեղ նա չի կարող մտածել, որ իր հայրենիքը այդ պահին իր գյուղն է։ Այո։ Որտեղ ծնվել է։ Ուրեմն իրավիճակից և կյանքի պայմաններից, մթնոլորտից է, որ մարդը իր հայրենասիրությունը կարողանում է մեծացնել ծավալով և փոքրացնել։ Եթե մարդը մտածում է միայն իր մասին, բայց իրեն լավ պահի, կիրթ, բոլոր տարբեր ազգերի հետ լավ վարվի, հարևանների հետ ճիշտ վարվի, ընտանիքի մեջ իրեն ճիշտ պահի, նա էլի հայրենասեր է։ Հայրենասեր է, բայց սահմանները փոքր են։ Նույն մարդը կարող է ընդարձակել հայրենասիրության գաղափարը, այսինքն բացի իր ընտանիքից հարևանների հետ էլ լավ արվել, ներելով, զիջելով, հասկանալով, այո, հասկանալով, որ նրանք ճիշտ է, սխալ թույլ տվեցին իր քո նկատմամբ, բայց չէ, որ դու էլ կարող ես սխալ ես թույլ տվել, չես զգացել, որ իրենց նկատմամբ, ասենք այս ձևով մոտենալ, ոչ թե միայն քո կողմից դու պատկերացնես, այսինքն ես էդ հայրենիքի ամեն արժեքները տեսնես միայն քո եսի շուրջը, բայց հիմա մեծացավ, հարևանների մեջ տարածվեց ճիշտ վերաբերմունքը, օրինակ երեխաները իրար հետ կրվեցին, եթե հայրը ասեց, դու ավելի լավն ես, ես ուժեղ եմ, գնա եւ վաղը պետք է դու նրան խփես, նրա հայրն էլ գալիս է այդտեղ եւ կռիվ է սկսվում, եւ այլ ազգերը տեսնում են, որ երկու հայ հարևաններ իրար հետ չեն կարողանում լեզու քտնել, սա այստեղ կարծես թե ինչ եղավ, որ ոչինչ չեղավ, հիմա երեխաներ են, կռվել են, ոչ, բայց հիշողությունը, տպավորությունը, հետևանքը տանում է դեպի թշնամություն, որը չի կարող տանել երբեք դեպի հայրենասիրությունը։ Տեսնում եք, մի փոքր բջիջ վերցրեցի, մի փոքր դեպք, բայց հայրենասիրությունը չի կարելի խոսել, պետք է ապրել, սիրո նման բանա չէ, որ վերջի մասն երկու հատ արմատ ունի, հայրենիք եւ սեր, ահա հզոր է դա, որովհետեւ երկու արմատ ունի։ Հիմա ինչ է ասածս հիմնականում, որ կուզենայի հերոստատիտողներն էլ ինձ հետ միասին այդ մտածեն այդ հարցի մասին, որ հայրենասիրությունը երբեք այն չի, երբ որ մենք նվիրվածություն ենք անում, երբ որ մենք ամեն տարի ինչ որ մի տարվա մի հատված երկու օր կամ երկու ժամ կամ մեկ ամիս պատրաստվում ենք, որ շատ լավ գոռանք մեր հողերը, մեր հայրենիքը, մեզ սպանել են, կոտորել են, մենք անմեղ ենք եւ այլ, այլ ամբողջ կյանքում կարողանա հաստատել իր հայի արժեքները բոլոր ազգերի առաջ, սա ամենաճիշտ հայրենասիրությունն է, գոնե այն դեպքում, եթե տեսնում ես, որ դիմացդ
քո 1.5 միլիոնի դիմաց կանգնած է 70 միլիոն, օրինակի համար։ Այսինքն ժամանակը պատկերացնենք, թե երբ ինչ ասենք, որ ճիշտ լինի, ճիշտ օցերի նման խորագետ եղեք այդ գաղափարի մասին, որ իմանանք, երբ կարելի է բարձրաձայն աղաղակել, երբ կարելի է լռել, նույնիսկ պատերազմի մեջ թշնամին թշնամու նկատմամբ մի պահ լռություն է պահպանում, որ խափի, ճիշտ ձևով անցում կատարի։ Դա չի նշանակում, որ նա վախեցավ կամ հայրենասեր չի, կամ զինվոր չի, կամ համարձակ չի։ Այսինքն իմաստություն պետք է լինի հայրենասիրության մեջ, ոչ թե միայն դատարկ գոռոց կամ ցուցադրություն։ Ասածս դա է, ես չեմ ասում, ինչն է սխալ, ինչն է ճիշտ, բայց ասում եմ, պետք է հայրենասիրության մեջ իմաստություն լինի, ոչ թե միայն տվյալներ և զգացմունքներ։ Որպեսզի հետևանքը ճիշտ լինի, հետևանքը չգումարվի անցյալ վատին, այսօրվա սխալը չգումարվի նորից անցյալի սխալներին, ասածս դա է։ Հիմա, բայց ինչպես անենք, որ դրան, որտեղ միշտ, որ վեր ենք լուծում հետևանքը, մեր շուրջը ամեն մարդ, փիլիսոփաթ է, մանկավարժ, թե թոք շոուներ են ասում էստեղ բոլոր զրուցողները, որ հեռուստալիքներով խոսում են կամ ռադիոյով խոսում են, միշտ վեր են լուծում հետևանքը, սկսած հանցավոր աշխարի գործունեությունից, վերջացրած բարձր, ասենք, քաղաքագետի խոսքից, որն է սերմնացան և որն է պտուղները։ Դե հիմա փորձենք պատճառները նայել։ Եթե մեր ամենքիս մեջ հայրենասիրություն լինի, ամենքս բժիշկ է, մանկավարժ է, արհեստավոր է, սպորտի մեջ է և այլն, գիտության մեջ է, ամենքս նախ պետք է հիշենք, որ մենք կարող ենք հայի պատիվը բարձրացնել և կարող ենք ուղակի խայտառակել, այնպես որ մյուս հայը իրավունք չունենա մի տեղ մի ագնա աշխատելու, որտեղ չեն ընդունում։ Արդեն կարծիք է որակավորվում։ Եվ այդ չընդունողը ասում է, ես հայրենասեր եմ։ Եվ այն, որ անշնորհք բաներ է արել, որ իր պատճառով տասնյակ, հարյուրավոր հայեր չեն կարողանում գործի մտնել, չի երևում այս պատճառները, ուզում եմ այս պատճառների մասին խոսեմ, որ այն չի հայրենասիրությունը միայն, որ գորգորում են և իրենց ցուցադրում, այլ նաև այն է, որ լուր կարողանում ես հայրենիքդ սիրես, հայի արժանապատվությունը ամեն ազգի հետ խոսելուս, գործելուս, առևտուր անելուս, ամեն ինչի մեջ կարողանաս պահպանել, որ հիշես, որ հիմա դու մի հատ լավ բան արեցիր, քո ազգդ է պատիվը պահպանվելու, վատ բան խո արեցիր, քո ազգիդ պատիվն է ընկնելու, ամեն մեկը պետք է այն է, ամեն մեկը զինվոր է դաշտում։ Պարոն Սինյակ, մենք փորձում ենք տարանջատել այն երկու կարևոր հասկացողությունները, որոնք գոյություն ունեն որպես սեր, երբ խոսքը վերաբերում է թարապես, ասենք, հայ հասկացողությանը, հայրենասիրություն և ազգասիրություն, այսինքն այստեղ և իրար շատ նման խնդիրներ են դրանք, բայց այն ինչի մասին դուք խոսում եք, դա նաև ազգասիրությունն է, այսինքն ես իմ ազգի նկատմամբ ինչպիսի վերաբերմունք, որ ունեմ, դա նաև իմ հայրենիքի հանդեպ է տարածվում։ Անպայման, դրված էր, որ հայերից հոտ է գալիս, հայերը աղմկալի ժողովուրդ են, հայերը կրվարար են, հայերը վթար են սարքում և փող աշխատում, հայերը էսպես, հայերը էնպես, կարող ենք ամեն մի հայի բացատրել, որ հայրենասիրությունը այն չէ, որ մենք կարողանանք անպայման լավ, չգիտես, պաշտոնների ձերկ բերել, շատ դրամ ունենալ և այլը, հայրենասիրությունը այն է, հետո իհարկե թելետոններին մեծ գումար օգնել, որ Երևան, որ լավ հայրենասեր է մարդը, բայց հայրենիքից ոչ մի գաղափար չունի, այսօրվա հայրենիքը, այսօրվա, չեմ ասում, թե ենթադրենք արև մտա հայրուն, այսօրվա հայրենիքը, որի վրա հույս ենք դնում, որ և ցավում ենք բոլորս, առայժմ Հայաստանն է, ճիշտ է, բայց Հայաստանցին եկավ այստեղ առաջի օրվանից արհամարվեց
չմտածեցին, որ երկրաշարժից հետո երկար ժամանակ երկրաշարժի այդ գազերը, այդ թրթրանքը, այդ վախը հայերին հիվանդացրեց։ Դրան գումարվեց, ասել եմ շատ անգամ զրույցների ժամանակ, շրջափակումը և սովը, ցուրտը, ամեն ինչը և ամփորձությունը։ Կարեկցանք չկար, օգնություն չկար, արհամարանք կար և քննադատություն։ Լավ, պարոն Մոսինյան, եթե հայրենասիրությունը կշիր ունենար և այն հնարավոր լինել բոլոր մյուս սիրային արժեքների հետ, սիրո արժեքների հետ համեմատել, ինչ կարող է, ինչ ընդհանրապես ավելացնում հայրենասեր մարդուն որպես սովորական, ասենք, չեմ ասել ոչ հայրենասեր, չեմ ուզում հավատալ, որ ոչ հայրենասեր մարդ կա, բայց ասենք լավ հայրենասեր մարդը, ինչով է առավել, ինչ կշիր ունի այսպես, եթե ուղակի դնեինք նժարի վրա։ Հայրենասերը չխառնենք ֆանատիկի հետ, երբ որ արդեն կշիրի մասին խոսեցիք, որովհետև շատ եմ հանդիպում մարդիկ, որոնք իրենց համարում են հայրենասեր, բայց ֆանատիզմի մեջ են, այսինքն միակողմանի են պատկերացնում հայրենասիրությունը, ու շատ նեղ, և ուրիշ բան մտածել չգիտեն։ Օրինակ, մեր վրա այդ օրինակը եղավ երկուսիս վրա։ Եվ որ ես մի քանի անգամ էր, որ խոսում էի, խոսեցի երկնային և երկրային գանձերի մասին, որովհետև մարդիկ երկրային գանձերը կուտակելով կյանքները անց են կացնում ու գաղափար չեն ունենում, թե ընդհանրապես ինչ է նշանակում երկնային գանձեր։ Վերջապես աստվածաշունչը հեղինակավոր աղբյուր է, չէ։ Մարդը ինձ զանգում է, որտեվ դուր չի գալիս, որ այս ալիքով խոսում եմ, բայց ինձ համար նշանակություն չունի, որ ալիքով եմ խոսում, հայերի համար եմ խոսում, որտեվ հայերեն եմ խոսում, ճիշտ է, ես ուզում եմ գիտակցությունը բարձրանա բոլորիս, իմն էլ հետը, զանգում է, ասում է, ինչքան են քեզ վճարում, որ այդ ալիքով հաճում ես, երևի 65 տարեկան մարդ կլիներ, ձայնից այդպես կողմնորոշվեցի, պատկերացնում եք, և կրկնողություն էր դրված։ Այդ մարդը իրեն պատկերացնում է, որ ինքը հայրենասեր մարդ է շատ։ Դրա համար էլ պետք է, եթե մեկը խոսի սննդաբանությունից, պետք է նրա բերանը փակել, որ նա խոսի ճիշտ հայրենասիրությունից, դա հայրենասիրություն չի, չի կարելի խոսել, ժողովրդին օգնել, ինչպես ճիշտ սնվեք, որ ճիշտ մարսեք, որ չհիվանդանաք սխալ սնվելու հետևանքով, կամ ուրիշ ձևով, խոսում ես դաստիրակության մասին, դրանք բոլորը կարևոր չեն, կարևոր է, որ մեր հողերը մենք վերցնենք, լավ, իսկ ով է ասում, որ կարևոր չի, ով ասեց կարևոր չի, բայց ուրիշ ոչ մի բանից չխոսենք, հոգեբանը չխոսի հոգեբանության մասին, քաղաքագետը չխոսի քաղաքագետը, բժիշկը չխոսի առողջության մասին, սննդաբանը չխոսի, արվեստագետը չխոսի արվեստից, մենակ ասենք հողերը, հա, դա եղավ հայրենասիրություն, դա ֆանատիզմ է։ Եվ որ մարդը, եվ որ կազմակերպությունը, կուսակցությունը, ով ուզում է լինի, պրեզիդենտը, նախագահը, եվ որ չեն մտածում իրենց ապագա սերունդը այնպես դաստիրակեն, որ սիրեն իրենց հայրենիքը, որ իրար սիրեն, եթե այդ ծրագիրը գոյություն չունի, այդ առարկան գոյություն չունի, որի մասին պետք է մասնագետը խոսի, բացատրի, որ իսկական հայրենասերը մարդ լինելը որն է, այն չէ, որ multiple choice-երով մրցենք, իրար նախանձելով, ինչ-որ դիպլոմ ստանանք, ու սկսենք դրամ աշխատել և մեծամտանալ և մեծամեծ խոսել։ Սա հայրենասիրություն է, ես դա վայրենասիրություն եմ համարում։ Հայրենասիրությունը այն է, երբ ոչ մեկին չես վնասում և կարողանում ես կատարելագործվել և օրինակ ծառայել, թե քո ազգին, թե ուրիշ ազգերին, այլ ազգերին, բայց սա կլինի հայրենասիրություն։ Մենք կարող ենք շատ ծայրահեղ մի հարց վերլուծել, պարոն Մոսինյան, հայրենասիրությունից դավաճանություն և դավաճանությունից հայրենասիրություն, սրանք իսկապես կարող են դրսևորվել և մեր գրական շատ երկերում, մենք գիտենք, որ ինչպես է դավաճանը հայրենասեր մարդու վերացվել և իր կյանքի ամենայսպես ողբերգական պահին, գուցե թե հենց այն պահին, երբ արդեն հեռանում էր այս աշխարհից, զղջման այդ խորը պարագայում, նա կարողացել է
մեծ հայրենասիրություն ձեռք բերել եւ այդ պիսով հրաժեշտ տալ աշխարհին, արդյոք սա արդարացվում է եւ արդյոք հնարավոր է դա եւ ինչպես կարելի է վերլուծել այսպիսի երևույթները, որոնք մենք շատ ենք տեսել մեր գրական երկերում? Դա մեր մակարդակն է, որ չենք իմանում, որն է հայրենասիրությունը, որն է դավաճանությունը, որն է հերոսությունը. Հերոսությունը այն է, որ մի 10 հոգու բռնես, վնասես, որ հարստանաս, կամ 100 հոգու, կամ 1000 հոգու, թե հերոսությունը այն է, երբ քո թերություններից ազատվում ես եւ օրինակ ծառայում, նոր ասացի։ Որն է հերոսությունը? Որ կարողանում ես նեղ դռներով անցնել, ջանքով վերցնել երկնային արքայությունը, թե այն է, որ ով որ քեզանից թույլ է, նրա հաշվին դու բարձրանաս ու քեզ համարես, որ դու հերոս ես։ Դե խնդրեմ, դու քշերքի դնեն, իմ կարծիքս չի։ Ես ուզում եմ, որ ամեն մարդ ինքը որոշի։ Որն է իր սրտի մեջ կորոշի ճիշտը։ Բայց համարձակությունը, այո, բայց վախենալով շրջապատի կարծիքից, որովհետև իր նման վախ կոտեն, նրանցից վախենալով ինքը կընդունի այն, ինչ որ ընդունված է։ Բայց տարբեր է։ Յուրաքանչյուրի սրտի մեջ մենք գիտենք, որ դա հայրենասիրություն չի, երբ դու քո հայրենակցին լրիվ անտեղի վիրավորում ես, ասելով թե, «Վայ, ես հոգնած եի, ես շատ եմ չարչարվել, ես գիտես ինչ կարևոր գործեր եմ անում»։ Դրա համար ես քեզ վիրավորում եմ, դու պետք է դիմանաս, եթե չդիմանաս, ուրեմն դու վատ մարդ ես։ Հետաքրքիր է։ Պատկերը, որը հարսանիքներին չես կարողանում բարեկամիդ հետ խոսես, ծնունդներին չես կարողանում, մի աղամուկ է, աղաղակ է, անունը դնում են ուրախություն, գոնե այստեղից կարողանանք բազմահազար հայերի հետ ինչ-որ կարծիքներ հայտնել, որ գյուղացին, երբ որ գնում է քաղաք, նա իր գյուղի պատիվն է պահում, բայց որ այդ գյուղացուն տանում են հավաքականի կազմի մեջ, քաղաքի մեջ, նա քաղաքից է հանրապետության մեջ իր հայրենիքը պաշտպանում, երբ որ իր հանրապետությունից դուրս է գալիս ուրիշ հանրապետություն, նա դեմքն է այդ ազգի։ Իմ ասածը սա է, որ ամեն մարդ դեմքն է իր ազգի։ Այդ ամբողջ այս զրույցս ուզում էի դրան բերեմ, որ հասկանանք, որ իրավունք չունենք ասենք, ես ես եմ կարող եմ սա անել։ Անելուց առաջ, խոսելուց առաջ, քայլ անելուց, մի գործ սկսելուց առաջ պետք է մտածես ազգիդ մասին, որ քո պատճառով շատ ազգակիցներ չտուժեն։ Ասածը սա էր։ Շատ բարի։ Եվ այսպես հայրենասիրությունը երևի այն սահմանագիծն է, որտեղ յուրաքանչյուր մարդ, անկախ նրանից ինչ ազգի է պատկանում, ամենից շատ կուզեր իրեն հպարտ զգալ եւ իրեն այդ սահմանագծի վրա կայացած զգալ։ Ինձ թվում է դա շատ կարևոր հատկանիշ է մարդու համար։ Իհարկե գիտակցական, գիտակցորեն ապրող մարդու համար եւ իհարկե ուզում եմ, որ բարևի բոլոր հերոստատիտողները այդպեսին են, չեմ ուզում մի վարկյան կասկածել դրանում, եւ ուզում եմ միանալ այն հերոստատիտողին, որ բավական երկար սպասել է մեզ։ Դուք եթերում եք, բարի երեկո։ Բարև։ Նոնական նախ նորից ողջույններով։ Ողջույն։ Եվ հարցս ուզեմ պարոն Օսմանյան։ Պարոն Օսմանյան, ինչպես կմեկնաբանեիք այն այսպես կոչված ազգային հերոսների վարքը կամ վերաբերմունքը, որոնք սիրելով հայ ազգին գնում են կոտորելու այլ ազգերի։ Ես ինքս հայ եմ, իմ ազգը սիրում եմ, սակայն գնալու սպանելու մեկ այլ ուրիշ ընտանիքի, չգիտեմ, ինձ համար ազգը սիրողը պետք է սիրի նաև մնացած մարդկանց։ Շնորհակալ եմ պատասխանի համար։ Այո, Հիսուսը Երուսաղեմում էր, երբ որ մոտենում են, ասում են Բարաբասի, նույն օրինակը բերեմ հիմա, որ պարզ լինի, ինքն էլ շատ տեսնում էր ինչ վայրագություն է կատարվում, ինչ ճնշում, ինչ շահագործում, բայց եթե ինքը ժողովրդին միանար, դա իր խնդիրը չէր, ինքը տիեզերական խնդիրներով եկավ, խաղաղության եւ սիրո խնդիրներով, ոչ միայն հրեաների համար, այլ ամբողջ աշխարհի։ Նա նեղ ազգային չէր, այդպես չպետք է մտածենք եւ ասենք սխալ է ասել, որ ասում է երեսը դեմ տուր կամ մյուսը մյուս, դա շատ խորը իմաստ ունի։ Նա հասկանում էր, պարզ տեսնում էր, որ կոտորած կլինի, ինչքան էլ լավ համախմբվեն, կոտորած կլինի եւ
իր նպատակը դա չի, որ երկու ժողովուրդ իրար կոտորեն։ Որովհետև Աստծո համար երկու ազգ գոյություն ունի, մեկը անհավատների, մյուսը հավատացյալների։ Բայց նա չի ուզում, որ անհավատներն էլ կոտորվեն։ Նույնիսկ դա չի ցանկանում, անհավատի կոտորած չի ցանկանում։ Այդ վառ օրինակը ինքը ցույց տվեց խաչի վրա, որ ասեց, հայր, նրանք չեն հասկանում, ինչ են անում։ Ներիր նրանց։ Հիմա, ինչ մնաց երիտասարդը հետարքիր հարց տվեց, որ հայրենասերը այն մարդը չէ, որ միայն իր հայրենիքն է սիրում։ Հայր կամ մայր կոչումը ոչ թե տալիս են նրան, ով որ երեխա ունի, այլ ով որ իր երեխային սիրելով ուրիշի երեխային էլ է սիրում։ Մայրությունը միայն իր երեխային չի սիրում, երեխա է սիրում։ Մանկավարժը միայն իր դասարանը չի սիրում, նա երեխա է սիրում։ Բժիշկը միայն իր բարեկամին չի բուժում բարեխիղճ, այլ ուզում է բուժել բոլորին։ Հիմա, զինվորը, եթե իր պարտականությունների մեջ է, նա ծանր կարմա չվերցնելու համար, եթե ինչ հոգով պատրաստ չի մարդ սպանելու, բայց նրան տարել են, ասել են, հայրենիքդ պաշտպանիր, նա ինքը չի գնացել մարդասպանություն գործելու։ Նա հայրենիքն է պաշտպանում, հայրենիքի ճակատագրի ուժի ներքո, ոչ թե անձնական ցանկասիրությունների, շահույթների, դրան վաստակելու, պաշտոն վաստակելու, պրեզիդենտ ընտրվելու, մյուսը մյուսի համար, ոչ, նա զինվորը հրաման է կատարում, դահիճը, որը կտրում է հանցագործի գլուխը, նա աշխատանք է կատարում, դա իր գործն է, նա հետո գնում է տուն, լացում է, խնդրում է Աստծուն, ես ինչ մեղավոր աշխատանքի մեջ եմ, բայց ինքն է այդ գործը արել, որտեղ մեկը պետք է անի, չի նշանակում, որ նա մարդասպան է, որովհետև նա շահ չի հետապնդում, նա անձնական էմոցիաներով գրգռված իգոն հաստատելու համար, անձը հաստատելու համար չի սպանում, չի վնասում, նա աշխատանք է կատարում, հրաման է կատարում։ Փողոցում սպանողը, որ մեքենան մի քիչ ճիշտ չի կանգնացրել, կամ այդ թմրադեղը մի քիչ ուշացրել է, կամ ես ինչ գիտեմ ինչ բաների համար, այդ սպանությունն է սպանություն։ Իհարկե լավ չի, պատերազմները լավ չեն, բայց տվյալ դեպքում կարծում եմ պատասխանեցի, որ ինչի համար է սպանում։ Մարդը վախից կարող է մարդ սպանել, մարդը կարող է հրաման կատարել, պետական մասշտաբի հրաման, ոչ թե անձապաշտական կամ խմբի։ Կարծում եմ պատասխանեցի, մի քիչ չգիտեմ։ Անընդհատ մտքիս մեջ մի քանի տող է Պարուշ Սևակից, ուզում եմ դա ասել, որովհետև դա շատ կարևոր է դրսում կամ ներսում ապրող որևէ հայի համար այս դեպքում, քանի որ հեղինակը այս տողերի Պարուշ Սևակն է։ Ախ իմ հայրենիք, ես այնպես ապրել կարողանայի, որ ինձ ազգանուն բաշխելուդ համար դու երբևիցե անհարմար չզգաս։ Տեսեք ինչ պարս տողեր են, որ ես ուղղակի մեջ փորձեցի հանել մի քանի տեղից ու բերել սա դնել, ախ իմ հայրենիք, ես այնպես ապրել կարողանայի, որ դու ազգանուն բաշխելուդ համար դու երբևիցե անհարմար չզգաս։